որտեղից եք դուք այս ապրանքը ներգրում։ Հիմա դրի խնդիրները հիմա դու բացահայտիր։ Հիմա ասենք, այստեղ կա 150-ից 200 տեսականի ավելի շատ։ Մանր ապրանքա այս ապրանքը։ Մոտ 300։ Հա, վերում ենք Թուրքիայից այս ապրանքը։ Հիմա այս կա թուղթ եք վերում, թե առանց։ Ոչ, առանց փաստաթուղթը։ Թուրքիա փաստաթուղթ չեն դալ, եթե փաստաթուղթ պահանջում ես իրանցից, պլյուս 30% է։ Այսինքն մեխանիկորեն ապրանքի դիմի տարբերակը բարձրանում է, եթե Թուրքից փաստաթուղթ բերես։ Այո։ Դա ձեր չի տալիս, քանի որ այսօր ժողովուրդը իմ առանցը լավ չի ապրում։ Վերենք, ասենք, մի բան ավելացնենք, ընդհանրապես ավելի վատալնելու։ Դրա համար հիմա չի ստացվի։ Մենք էլ ամենուր չեն կար այս ապրանքը ամենուր հաշվենք, այսքան այս տեսականին։ Փաստաթուղթավորենք, նորից բանենք։ Պստես մեմոդուս գողանում են, մենք նիսյա ենք տալիս։ Հետ են բերում ապրանքը։ Հետ են բերում։ Հնարավոր չէ որ կարողա շփոթվես դաժե, դի ոնցոր։ Մասես։ Ամեն վարքեն կարան գան ու դու գան։ Փաստորեն դուրս է գալի ոչ թե այս օրենքը ժողովրդի համար, այլ դու գանային օրենք է այս օրենքը։ Հա, բայց դի վարչական մեթոդով ուզում ես մեզ բոլորիս դու գանեն։ Իրանց իսկ կներես, որ բերում ես այդ քո ամբողջ ապրանքը կիլոյով։ Այո, այո, մենք կիլոյով հա ռաստամոշկա ենք անում։ 5 դոլար մոտավորապես։ Այո, ստում են 10 տալիս։ 5 դոլար, այո։ 5 4 վաստը գիտի, 4 դոլարը 5 դոլարը ասենք։ Պետք է էական չի այդքան, որովհետև ասենք պայտակ մի դոլարի տատանում է տալի, բայց ամեն դեպքում մենք այդ գումարը տալիս ենք, որ կարողանանք նորմալ աշխատենք։ Այսինքն, եթե քեզ էս կիլոյով բերողը փաստաթուղթ տա, ուրեմն դա դառնա մի 15 դոլար էդի։ Այսինքն, քո ապրանքը ինքը ո՞նց է փաստաթուղթ տա։ Չիլնի է, դա չիլնի։ Հնարավոր բան չի։ Դա նախաշնի է փաստաթուղթը չի տա, իգուցե ես չեմ ուզի այդ փաստաթուղթը, որտեղ էս փաստաթուղթը ուզեցի, նորից էլի մեխանիկորեն, էլի վրան տոկոս։ Ավելի թանկա գա։ Ավելանալու է էլի։ Տոկոս է գա։ Էս էլ մանր մեծացա։ Բա էսիկ մանրուկ ապրանքը, ես էսա ո՞ր մեկը հաշվում որ էսի մանք դու առանց այդ մինիմալ գների վրա նստած աշխատում ենք, ինքան որ կարողանանք համեր գույությունը պաշտպանենք, համեր մեր ժողովուրդը կարողանա գոնե մի թեթև չեժան ապրանք առնի։ Եվ որ ցանկացնենք ու՞ք է դա կարծնի այդքան։ Սենք չէ։ Պաստորեն ավելովը մենք փակենք, ոչ թե չաշխատենք, թողենք գտանք այս երկրից։ Դա ծավալի չի։ Հետրան է գնում։ Ո՞նց է գտնում, եթե ՀԴՄ-ն ավելի խիստ ձևով ստուգեն, ավելի խիստ։ Եթե ՀԴՄ-ի չեքը թողնի փաստաթուղթ։ Թողնի։ Չէ, 58 միլիոն։ Հիմա 58 միլիոն է շեմը, ես ասիկան կխնդրեի, որ շեմը մի քիչ էլ բարձրացնեին, որովհետև ասենք 100 միլիոն։ Ապրանքը, մենակ ի մասին չի, ես մանրուկ եմ, մարտիկան որ ապրանքը ինքը մեծ է, արժեքը մեծ է, բայց մեջը տոկոսային հարաբերությամբ գումար չի մնում, էլի մինիմալի վրա նստած են, ասենք։ Կարող է այդ թիվը գականի 58 միլիոն, բայց ինքը մեջը եկամուտ ունենա, այդ դրա տոկոսը տալը մի քիչ դժվար է։ Դրա համար Թեկուս 58 միլիոն, դու իրանք մենք 1%-ին համաձայնենք, մենք ամեն ապրանքը կխփենք։ Դու իրանք ստուգեն, աշխեն։ Մենք 1%-ին ծերենք։ Եթե այդ դեպքում, Ես իսկ եթե պետք է ասենք իրանք գան մեզ թուղթ ուզելու համար, ամենուր գան ուզեն, եթե ասեն մնա առաջի անգամ այսօր գան, մեկ է վաղը գա, բռնի ու ստուգանք։ Այսինքն ձեր մոտավոր դրան ոչ ժամկետ արմանթացքում մոտավոր ինչքան կլինի, ասենք 10-ից 20։ Դե հիմա այդ հանը դա չեն կարող ասենք, որտեղ է տարիֆից է կախված, բայց ասենք միջով, ասենք մի որ շատ պայթի ծրակի ասենք խոսքի հասնի մի 10-20 միլիոն, եթե ավելի չի։ Դա լավագույն դեպքում։ Դա լավագույն դեպքում։ Այսինքն դուք պատրաստ եք։ Պատրաստ ենք մենք։ Մենք պատրաստ ենք 1%-ը մուծենք։ Հա, մենք պատրաստ ենք դրանով ստուգենք։ ՀԴՄ-ն էլ խփեն։ ՀԴՄ-ն նայեն որ։ Բայց առանց այդ փաստաթուղթան, որովհետև դա ուղղակի հնարավոր չի։ Ոչ թե մենք չենք ուզում, այլ դա հնարավոր չի։ Դա 300-400 տեսականի է։ Հնարավոր չի։ Ո՞նց կլինի։